Պանո հացի գործարանի պատմությունը սկսեց շատ պատահական։ Ընկերս բացեց համբուրգերի ռեստորան Հայաստանում, ասում էր, որ գիտես, չեն կարողանում գտնել անհրաժեշտ որակի հաց։ Ու սկսեցի ուսումնասիրել այդ հացի բիզնեսը, արտադրությունը, տեխնոլոգիաները եւ հասկացա, որ հնարավորություն կա այդ ուղղությամբ աշխատելու։ Այդպես բացեցի Ուջուր արտադրամաս։ Խնդիրները շատ-շատ էին։ Դա եթե փչացել է մեքենան, ռեմոնտն էր, եթե մեքենան փչանում էր, կանգնում էր, մնում էինք առանց մեքենա։ Մեր ընկերությունը որոշում կայացրեց էլեկտրոմեքենաներ ձեռք բերի, համագործակցելով Ավտոգալերի ընկերության հետ իրականացրեցինք տվյալ պրոյեկտը լիզինգային։ Առաջարկելով Պանո ընկերությանը օգտվելու Arm Leasing-ի ֆինանսավորման պայմանից եւ մեր ընկերության կողմից մատուցվող ամբողջական սերվիս փաթեթի ծառայություններից, մենք ստացանք վերջնական այնպիսի պրոդուկտ, որը բոլոր հաշվարկներով արդարացված էր։ Եթե մեր մեքենան կանգնում է, չի աշխատում, փչանում է կամ ինչ-որ պատճառով երթևեկելի չի, ինքը տրամադրում է մեզ մի մեքենա ժամանակավոր, մինչև մենք ստանում ենք մեր մեքենան։ Նման լուծումներ իրականում բիզնեսի համար շատ ավելի կարևոր են, քան օրինակի համար մի քանի տոկոս ավելի էժան լինի ինչ-որ մի բանը կամ եւ այլ եւ այլն։ Arm Leasing-ի հետ մեր համագործակցության շրջանակներում մենք կարողանում ենք լուծել մի քանի խնդիր հաճախորդի։ Առաջինը դա մեր օպերատիվությունն է։ Մենք չզգացինք, թե ոնց այդ ամբողջ իրավաբանական, թղթաբանական եւ մնացած պրոցեսները տեղի ունեցան։ Երկրորդը մեր հատուկ ֆինանսավորման պայմաններն են հաճախորդի համար։ Arm Leasing-ի թիմը շատ մեծ աշխատանք տարավ, որպեսզի մեր ընկերության պրոյեկտները ներառվեն տարբեր պետական սուբսիդավորվող սուբվենցիոն ինչ-որ ծրագրերի մեջ։ Բիզնեսի համար շատ կարևոր է, որ լուծումը լինի ամբողջական եւ ձեռնտու։ Եռակողմ համագործակցությունը Պանո ընկերության, Armenia Leasing եւ Ավտոգալերի տվեց win-win-win, այսպես ասած, սիտուացիա բոլոր կողմերի համար։